Բայց ձեզ մոտ մենք առաջին անգամ ենք,
Եվ մենք շատ ուրախ ենք, որ այստեղ ենք։ Մեր մի ժամանակ ես ձեզ պետք է ասեմ, որ Հայաստանը աշխարհի միակ երկիրն է, որը ունի աստղագիտության դասեր 18-ն է, մեր մեծանուն գիտնական, բոլոր ժամանակների մեծագույն գիտնականներից մեկի, Վիկտոր Ամբարձումյանի ծննդյան օրն է, որը վերջարկված է որպես աստղագիտության օր, և այդ առաջարկությունը, որը սեպտեմբերի 18-ն է կոչվում աստղագիտության օր, կատարվել է մեր կազմակերպության կողմից։ Մենք նախագահին նամակ ենք գրել, որը և ուրեմն կառավարությունը ընդունել է այդ որոշումը։ Չասի փողանց փոքրեն իրանք իրանք։ Աստղադիտարաններում շատ մեծ աստղադիտակներ են աշխատում, կնայենք լուսինը, իսկ մի քիչ կմտնում ենք, կնայենք Սատուրնը իր օղակով։
Thank you.